նոմինալ կիսապաշտպաններից, թե ով է գործելու պաշտպանությունում հիմա խաղի ընթացքում կհասկանանք, այո, փաստորեն Գևորգ Նռնանյանը այսօր կխաղա պաշտպանության կենտրոնում, շատ հետաքրքիր, որը արդեն վաղուց սեփական արգիտակ հանդիպումներ անցկացնում է մայրաքաղաքում, Չուլա լավ փոխանցում էր եւ Արամ Հայրապետյանը այս դրվագում հեռացրեց Բարեգամյանը, ուշադիր խաղաց։ Եվս մեկ փոխանցում Գեղամարությունյանը գնաց, սխալվում է Արամ Հայրապետյանը, Մարտին Գրիգորյան հարվածի պահ փնտրեց, բայց այդպես էլ չգտավ հարվածի պահը ու հետո էլ խախտեց կանոնը։ Այս թիմը շաբաթվա ընթացքում հանգստացել է, հիմա հետևենք այս գրոհի ընթացքին, Կարեն Մելքոնյան հարվածային դիրք է դուրս գալիս եւ Գևորգ Կասպարովը գնդակով է, հաշիվը բացված չէ, Դամաշկանը իրաստում է եւ այստեղ առանց որովե խնդրի գնդակը հեռացրեց Դավիթ Տերտերյանը, հիմա խանգարեցին միմյանց գանձասարկապանի երկու ֆուտբոլիստներ, հասցագրում գնդակը նրա նկատմամբ շատ ուրشادիր են գործում դաշտի տերերի ֆուտբոլիստները, Գեղամ Հարությունյան հեռու տարածությունից ինչի համար, ինչ ֆուտբոլ է մարտավարական գործողություններն են իրականացնում, բայց որպես այդպեսի չկա դիտարժան պայքար, Արամ Բարեգամյան մրցակիցը փակեց հարվածի ճանապարհը, հենց գանձասարկապանի ֆուտբոլիստի հետ էլ արգելի ֆուտբոլասերներ վերադառնում են Ավանի ֆուտբոլի ակադեմիա, որտեղ մեկնարկում է Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության 25-րդ տուրի առաջին հանդիպման 3-րդ խաղակեսը, մրցում են գանձասարկապանը եւ Բանանցը, առաջին խաղակեսից հետո հաշիվը բացված չէ, փոխանցում Տուգանային հրապարակ, հարվածում է Գեղամարությունյանը եւս մեկ հարված եւ Արամ Հայրապետյանը որսում է գնդակը, պահովել արջևի գծում, հերթական անկյունային այս անգամ Բանանցի ֆուտբոլիստների կատարմամբ Կպոդո եւ գոլ, Էդվարդ Կպոդոն անկյունայինի խարկումից հետո հաշվի մեջ առաջ է մղում Բանանցին եւ 55-րդ րոպեին հյուրերը հաշվի մեջ առաջ են ասում, գրավեց իր նախկին թիմի դարպասը, դիտենք կրկնապատկերը, Իլիա Դամաշկանը դարձավ գոլային փոխանցման հեղինակ անկյունայինի խարկումից հետո եւ Էդվարդ Կպոդոն փոքր խուճապ է կարծես գանձասարկապանի ֆուտբոլիստերի մոտ, հերթական սխալը եւ հիմա կարող են իրենք իրենց կրակը գցել գանձասարկապանի ֆուտբոլիստերը, Մելքոնյան, Դավիթ Տերտերյանը մեծ ջանքերի գնով հեռացրեց գնդակը եւս մեկ հարված Գևորգ Կասպարով, քանակական առավելություն ունի Բանանց այստեղ, բայց գանձասարկապանը շարունակում է գրոհել, չկա հիմա խաղից դուրս վիճակ, Ռուպիա հարված եւ շեղ է ստացվում, Ռուպիա լավ են խաղարկում հիմա Նռանյան եւ շեղ է ստացվում հարվածը, լուծումն է հիմա այս կողմից անկյունային, Մանասյան փակեցին հարվածի ճանապարհը, Չուլա փոխանցում, չկա հարված կրկին, Ռուպիա, Մինասյան ընդունում է գնդակը, Տերտերյանը, Օգանիսյան եւ գոլ, Ալեքսանդր Օգանիսյանը հիմա հավասարեցրեց հաշիվը, հարկումից հետո արդեն գանձասարկապանը հավասարեցրեց հաշիվը, ճիշտ այն փոքր երկար զարգացավ գրոհը, բայց ամեն դեպքում եւ Բանացի պաշտպանները կոպիտ սխալ թույլ տվեցին այստեղ փորձում էին հաստական, շատ ուշացրեց փոխանցումը Բանանցի հակագրոհը, հիմա Դարպինյան եւ Չուլան հաղթեց կանոնները, ունի դեղին Ժորժե Միգել Չուլան եւ մրցավարը երկրորդն է ցույց տալիս ու նրան ուղարկում Հանդերցարան, շատ լավ գիտակցում էր Չուլան, որ այս սահանկումից հետո կարող է երկրորդ դեղինը ստանալու հեռացվել, ամեն ինչ գիտակցում էր, մրցակցի հակագրոհը ընդհատեց եւ առաջատար որպես հարձակման առաջատար կանիդա, եւ այսպես Հարությունյան եւ Արամ Հայրապետյանը գերազանց է խաղում, եւս մեկ փոխանցում Ասլանյանի մոտ է գնում Պապե Աբդուկամարը, ցախ են տեղափոխում գնդակը, Դամաշկան կրկին Կամարա, որոշում է հարվածել եւ գոլ, Պապե Աբդուկամարը ինչպես է գեղեցիկ գոլ հեղինակ է դառնում այս ֆուտբոլիստը եւ ամենակարևորը ինչքան կարևոր վերջաբան եւ այն ֆուտբոլասերներ ովքեր միջև վերջ հետևեցին այս հանդիպան ընթացքին, կարծում եմ չեն փոշմանել
դարպասած զողին դիպավ գնդակը եւ հետո հայտնվեց դարպասում Գանձասարը այստեղ է Ռոբերտ Դարպինյանը հստակ է խաղում ու երաստում գնդակը արդեն կարող ենք փաստել որ Գանձասար կապանը սեփական արգիտակ 1-2 հաշվով պարտվեց բանանցին շատ ափսոս էր Գանձասար կապանը վերջնամասում ամեն ինչ արեց